Արցախի Շահումյանի շրջանի Եղեգնուտ գյուղից Հայաստան տեղափոխված Եգորյանների ընտանիքը 1 տարի անց սեփական տանիք ունեցավ։ Այս անգամ Գեղարքունիքի մարզի Մեծ Մասրիկ գյուղում ընտանիքը բնակարանամուտը տոնեց բարերարների եւ աջակիցների հետ։ Առավել ուրախ էին 7 երեխաները, այսուհետ տղաներն իրենց առանցին սենյակը կունենան, աղջիկները իրենցը։ Լավ տունն է, շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Արդեն հարմարվել ենք։ Ես եւ ես երկուսը տեղափոխում ենք արդեն այստեղ ապրելու։ Մի քիչ դպրոցից հեռու, բայց ոչինչ։ Ասացին, որ ձեզ բնակարան են տալու։ Ու մեր կյանքը միանգամից փոխվեց։ Հիմա մենք այնքան երջանիկ ենք, որ մեզ բնակարան են հատկացրել։ Հիմա լրիվ ուրիշ մարդ ենք դարել մենք։ Եկանք, բնակարան տեսանք, շատ հավանեցինք։ Նույն գյուղում բնակարանամուտ են տոնում եւս մեկ ընտանիքում։ Շահումյանի շրջանի Նորեր Քեչ գյուղից տեղափոխված Բեկլարյանների մանկահասակ երեխաները հյուրերի հետ կտրում են կարմիր ժապավենը եւ բոլորին հրավիրում հյուրասիրության։ Զանգի ասեմ, որ ձեր համար տուն ապադրաստ։ Ես մին պա ոնց որ չհավատա էլի։ Բայց որ եկա տեսա, անչափ ուրախացա։ Տնտեսություն հիմնել, եկամուտի կայուն աղբյուրներ ստեղծել, նոր բնակավայրի, նոր տանն ապրել նոր կյանքով, ընտանիքների միակ ցանկությունն է ի բարօրություն իրենց երեխաների, միայն թե երկիրը խաղաղ լինի, ասում են նրանք։ Մեծ մասրիկցիներն էլ պատրաստակ ամեն աջակցելու իրենց համայնքում հաստատված ընտանիքներին։ Միայն մեր դպրոցում աշակերտների թիվը Արցախի ժամանակների, այսպես չակերտավոր շնորհիվ 365 աշակերտից հիմա ունեն 410 աշակերտ։ Եվ գերակշռումս Արցախի ժամանածներն են։ Ու ամեն ինչ անում ենք, որպեսզի իրենք իրենց զգան, ինչպես իրենց համայնքում։ Մեր, այսպես ասեմ, հաջողության գաղտնիքը կայանում է նրա մեջ, որ մեր համայնքում էլ բոլորս աշխատում ենք թիմային, հարևան, տնորեն, ղեկավար։ Ուզում եմ բոլորից էլ շնորհակալություն հայտնեմ, ծրագիրը կայացավ։ Անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքներին բնակարանով ապահովելու գործն իրականացնում են Foxon Children Now բարեգործական կազմակերպությունը, Ամերիկյան Փարոս հիմնադրամը, Դասավանդիր Հայաստան ծրագիրը եւ Սահման կազմակերպությունը։ Ամենից հաճելին նաեւ որ երբ որ տեսնում ենք մեր ընտանիքները ինչքան են ուրախանում։ Այս ընտանիքը 7 հատ երեխա ունի, 9 հոգի են ընտանիքում, ինչքան ուրախանում են եւ արդեն ստեղում արմատ են դնում։ Դա բավական մեծ բան է։ Տեսնում ենք, որ ինչպես մի հատ տուն, օջախ ինչպես է կարող ուրախություն ստեղծի ընտանիքի մեջ, որ շատ կարևոր է։ Հույսով եմ այս գյուղում եւս կփորձենք մոտավորապես մի 3-4 ընտանիքի կարողանանք տեղավորենք տնով, կահույքով, որտեղ 4 կազմակերպությունները ամեն մեկը իրանց լուման ունեն այս ծրագրի շրջանակներում։ Գեղարքունիքի Մեծ Մասրիկ գյուղում դեռ 3 բնակարան է կառուցվել ու կահավորվել։ Կազմակերպությունները նախատեսում են մոտապագայում Արցախցի եւս 4 ընտանիքի համար բնակարան գնել, վերակառուցել ու կահավորել։ Անահիտ Կարյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։